Հայաստանում հեղուկ գազի շուկայում վերջին օրերին լուրջ խնդիր է ստեղծվել։ Գազալցակայաններում ոչ միայն բարձրացել է գինը եւ 1 լիտրը վաճառվում է մինչեւ 250-ից 350 դրամով, այլև արդեն դեֆիցիտ է։ Հայաստանը հեղուկ գազը ներմուծում է հիմնականում երկու երկրից՝ Ռուսաստանից եւ Իրանից։ Ռուսական գազի մատակարարման խափանումը պայմանավորված է Վերին Լարսում եղանակային անբարենպաստ պայմաններով։ Առատյան պատճառով անցակետը արդեն մի քանի օր է փակ է բեռնատարների համար։ Մյուս կողմը Իրանը այս պահին չի կարող ապահովել մատակարարումը իր երկրի ներսում ստեղծված իրավիճակի պատճառով։ Այդ բողոքի ցույցերի պատճառով աշխատողները փողոցում են գտնվում, շատ ձեռնարկություններ չեն կարողանում իրենց արդյունաբերական ծրագրերը իրականացնել։ Տնտեսագետների գնահատմամբ իրավիճակը բարդանում է նաև Իրանում արտարժույթի արժևորմամբ։ Երկիրը չի կարողանում հաղթահարել տնտեսական ներքին խնդիրները եւ փորձում է առաջնահերթ ապահովել սեփական շուկայի պահանջարկը։ Այդ պատճառով հեղուկ գազը նաև շատ այլ ապրանքատեսակներ պահվում են ներքին սպառման համար։ Գագիկ Մակարյանը նշում է, որ հեղուկ գազ օգտագործող հայկական ընկերությունները ստիպված են համբերել եւ սպասել մինչեւ Վերին Լարսը կրկին բաց լինի եւ ռուսական մատակարարումները վերականգնվեն։ Միևնույն ժամանակ հիշեցվում է, որ անցած տարի եւս հեղուկ գազի շուկայում խնդիրներ էին առաջացել։ Ինչ վերաբերում է այլընտրանքային ճանապարհներին, նա պնդում է, այս պահին իրատեսական չեն։ Կենտրոնական Ասիայից հեղուկ գազի ներմուծման դեպքում բեռնատարները կրկին պետք է անցնեն Ադրբեջանով եւ Վրաստանով։ Կենտրոնական Ասիայից եթե բերվեր Ադրբեջանով մտնելի Վրաստան, գար Հայաստան, բայց Կենտրոնական Ասիայում կարծես թե այդ արտադրությունները կամ չկան, կամ էլ եթե կան էլ առանձնապես մեր հայկական ներկրողները դեռևս չունեն նրանց հետ կապեր։ Սակայն էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը կառավարության վերջին նիստում հայտարարեց, հայ գործարարներին առաջարկել են, որ ժամանակն է օգտվել երկաթուղային հաղորդակցությունից։ Առաջիկայում այդ հարցը մեկ ընդմիշտ կկարողանանք լուծել, որովհետև երկաթուղային հաղորդակցությունը այդպիսի խնդիրների առաջ չի կանգնում, ինչպիսին օրինակ Վերին Լարսը։ Տնտեսագետները նաև անհիմն են համարում այն տեսակետը, թե հեղուկ գազի դեֆիցիտը դիտավորյալ է ստեղծվում ադրբեջանական բենզինի վաճառքն արագացնելու նպատակով։ Այդ նույն գազը հələ դեղա չի եկել Հայաստան, խետ հանգացել է։ Բաճար ի՞նչն է։ Հեղուկ գազը 270 դրամ։ Երևանում է, բաց մեր գյուղը 320 դրամ է մարկարա։ Էդ մեկը ցկամ հասնեմ Երևան, վրես նստելա 450 դրամ։ Դաշե 200 էր, մի կերպ լցում ենք, բայց հիմա տարել 260։ Չեն կարող ցել։ Այդպես վաճառվում է եւ նաեւ այնպես է, որ հեղուկ գազ օգտագործող ոչ բոլոր մեքենաներն են, որ նաեւ ասենք բենզինի հնարավորություն օգտագործելու պահպանել են։ Այսինքն երկու վառելիքով աշխատող մեքենաները այդքան էլ շատ չեն այդ առումով։ Մինչ այդ նկատենք Հայաստան հեղուկ գազ ներկրող ավելի քան 100 ներկրող կա։ Մնում է սպասել, որ նրանցից ոմանք կփորձեն ներկրման այլընտրանքային ուղիներից օգտվել, ինչպես առաջարկում է կառավարությունը։ Այս դեպքում արդեն հնարավոր է իրավիճակը սեզոնին մեղմվի։ Նարնե Ղուկասյան, Մանուել Ստեփանյան, Ռադար Արմենիա։